շատ կարևոր է, որպեսզի ընդդիմադիր բոլոր կուսակցությունները, անկախ տարաձայնություններից եւ հակասություններից, առնվազն երկու հարցում միասնական ճակատ ունենան եւ միասնական ու հետեւողական պայքար ծավալեն։ Հայաստանում պետք է դադարեցվեն ռեպրեսիաները։ Հայաստանում չպիտի լինեն քաղկալանավորներ։ Ի դեպ, առիթը օգտագործելով բոլոր քաղկալանավորներին իմ ամուր, մեր ամուր զորակցությունն ենք հայտնում, հատկապես այս պահին Նարեկ Սամսոնյանին, որը գտնվում է հացադուլի մեջ։ Հիմա, որ երկրում կան քաղկալանավորներ, ընտրությունների մրցակցային բաղադրիչը վտանգված է։ Չեն կարող երկրում լինել քաղկալանավորներ, քաղկալանավորների առկայությամբ տեղի ունենան օրինական ընտրություններ։ Չկա, նման բան չկա աշխարհում, նման նախադեպ գոյություն չունի, որտեւ իշխանությունը հենց այդ նպատակով էլ պատանդ մարդկանց վերցնում է, որպեսզի հասարակության մեջ վախ ներշնչի։ Չեմ բռնում են մեկին, վախացնում են հարյուրավորների կամ հազարավորների։ Դրա համար առաջին մեր խնդիրը պիտի լինի հասարակության հավատի վերականգնման կարևոր բանալի է հասնել նրան, որ քաղկալանավորներ երկրում չլինեն։ Ռեպրեսիաների դադարեցնելու կարևոր հարց է նաև հակաեկեղեցական, հակասահմանադրական կամպանիայի կասեցումը։ Կրկնում եմ, այս երկու հարցում ընդդիմությունը պետք է խիստ միասնական եւ նպատակային լինի։ Սա կապ չունի, քանի ցուցակով կմասնակցենք ընտրություններին։